Մեծ արգո պարոն նախագահ, սիրելի ներկաներ, ողջունում եմ բոլորիդ։ Այսօր այստեղ Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում Հայաստանի տարբեր մարզերից ժամանած մեր հյուրերի հետ մասնակցելու ենք Զարթոնք միջոցառմանը, որի իրականացումը հնարավոր դարձավ նախագահի աշխատակազմի, հայրենիքի պաշտպան ծրագրի և հոգեբանական աջակցություն նախագծի համատեղ աշխատանքի շնորհիվ։ Հանունով և որդվո և օգնի սրբո ամեն, իմաստություն Հոր Հիսուս, տուր մեզ իմաստություն, բարին խոսել, խորել, գործել առաջիկո ամենայն ժամ, չար խորութներից, խոսքերից և գործերից, փրկիր մեզ, և ողորմիր քո արարածներին և ինձ բազմամեղիս, ամեն։ Մեծ արգով պարոն նախագահ, շատ սիրելի ներկաներ, պատերազմի բովով անցած եղբայրներ, զավակներ, ուզում եմ ասել, որ վերականգնվող զինվորը մարտի դաշտում զինվորն է, որովհետև մեր տղաները, մեր մարտնչող սիրելի եղբայրներն ու զավակները դա փաստել են ուղղակի պատերազմի օրերին, երբ իրենք ծանր վիրավորումներ են ստացել, նույնիսկ կարելի ասել անբժշկելի վիրավորումներ, ոմանք, որոնք կարողացել են ոտքի վրա կանգնել, վերադարձել են ճակատ։ Վերադարձել են ճակատ ոչ միայն պարզապես, որովհետև դա իրենց կոչումն էր վերադառնալու ճակատ, այլ որովհետև իրենք իրենց արժանապատվությունը և վերականգնումը այնտեղ են գտել իրենց եղբայրների կողքին, որոնք միգուցե և ուսուսի իրենց ընկերոջն են հրաժեշտ տվել։ Եվ հետևաբար զինվորի համար վերականգնման մեծագույն դաշտը մարտի դաշտն է։ Մնացածը մեր խնամքին, մեր սիրո, մեր գուրգուրանքին, մեր աջակցության, մեր իրենց ճիշտ գնահատելու երևույթն է և շերտը։ Եվ ես էլ այսօր ուզում եմ ասել, որ հատկապես դուք իմանաք, որ մենք նույնն ենք, նույն հայացքով, նույն նպատակով, նույն տեսիլքով և նույն հաղթանակով։ Սա է այսօրվա իրական Հայաստանը։ Մենք ձեր ճանապարով, այս ճանապարով, խնամքի և հոգացության ճանապարով, սիրո առաքելության ճանապարով, այո խաչի ճանապարով հարության տեսիլքին միտված կյանք պետք է ունենանք։ Եվ ես հավատում եմ մեծապես, որ այս նախաձեռնությունն էլ հենց դրանը միտված զարգացնելու, նախաջակցելու և ապա զարգացնելու այն բոլոր կիսատ թողնված թե անձնական և թե հավաքական կարողություններն ու ձեռքբերումները, որոնց հետ մենք այսօր փորձում ենք ապրել։ Վերստին շնորհակալությունս եմ հայտնում, Աստված թողորտնի այս առաքելությունը, մեծ տարածքներ ու սահմաններ ներգրավի և մենք շատ շուտով տեսնենք ապակինված հոգևոր իմաստով, մարմնավոր իմաստով, մտավոր իմաստով, ոչ միայն անձնապես մեր սիրելի եղբայրներին և իրենց ընտանիքներին, այլ նաև մեր ողջ ժողովրդին։ Աստված զորացնի բոլորիդ։ Նախ և առաջ ասեմ, որ շատ ուրախ եմ ձեզ բոլորիդ այստեղ տեսնելու։ Կարիք ունենք բոլորս միասին իրար հաճախ տեսնելու, կիսվելու իրար հետ, խոսելու, պատմելու և շարունակելու մեր կյանքը, որքան էլ այն դժվար լինի շարունակել անցյալ տարվա մեկ ու կես ամիսից հետո։ Ձեզանից շատերը անցել եք ինչ-որ իմաստով դժողքով, որտեղ պատերազմը բոլոր դեպքերում դժողք է։ Չնայած կան բիբլիական և հոգևոր պատմություններ, որ դժողքով անցնելուց հետո կարող ես մաքրված դուրս գալ և նոր մարդ լինել, ավելի ուժեղ, ավելի հզոր և ավելի նպատակահովված դեպի քո և քո ընտանիքի և քո հայրենիքի ապագան։ Սակայն ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ սերնդի պատմության։ Մեր սերնդի համար, օրինակ, երբ որ ես գնում էի Թալինի շրջան, գնում էինք նաև այդ շրջանի առանձին տեղերում, ընտանիքներում հանդիպելու մարդկանց, որոնց իրենց մեջ ունեին հիշողությունը երկրի և այն պայքարի, որ եկել էր Արևմտյան Հայաստան։
Գնում էինք, լսեինք լեգենդները աղբյուր Սերոփի մասին, Արաբոյի մասին, Դրոյի մասին, Անդրանիկի մասին։ Եվ հետո բախտավոր էինք, որտեղ Գյոթեի կամ ասենք Ուիլյամ Սարոյանի նոր տված գրքերի կողքին հայտնվեցին Խաչիկ Դաշտենցի Ռանչպարների կանչ։ Ռանչպարների կանչը շատ երիտասարդների համար կարևոր Սուրբ գրքի նման բան էր, որտեղ քեզ տանում էր քո արմատներին։ Մեր հայրենանվեր ֆիդայինների կյանքում հաղթանակները շատ չեն եղել, եղել է պայքար, երկել է կորուստ, բայց այդ պայքարը նվիրում է եղել։ Եվ եթե չլինեին աղբյուր Սերոփները, Արաբոները, Անդրանիկը, Սարդարապատը չէր լինի։ Ինչի համար են պատմում ես պատմությունը նաև, որտև ձեզնից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ իր մեջ կա աղբյուր Սերոփ, ձեզնից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ դուք անցել եք նույն ճանապարհը, ինչպես զորավար Անդրանիկը, և ձեզնից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ դուք և ձեր զոհված ընկերները այն հիմքն են, այն սյունն են, որի վրա այս պետությունը կանգնած է։ Եվ ձեզնից յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ դուք այն ճանապարհը, որ անցել եք դժվարին, պետք է կիսվեք ուրիշների հետ։ Դրա կարիքը կա, որ մարդիկ իմանան, թե ինչպիսի դժվարագույն պայմաններով եք դուք անցել պաշտպանելով հայրենիքը։ Եվ ուզում եմ ձեզ վստահեցնել, որ ձեզնից յուրաքանչյուրի և ձեր կորցրած ընկերների, տղաների և աղջիկների իհարկե, անունները գրվելու են ոսկե տառերով ապագա հաղթանակների պատմության գրքում։ Եթե պատերազմը չլիներ և ես ձեզ հետ հանդիպեի 20 տարեկան տղաների և աղջիկների, ուրեմն խոսեինք ապագայի մասին, թե ինչպիսի ապագա է ձեզ սպասում, ինչպիսի կրթություն պետք է ստանաք, ինչ աշխատանք պետք է ունենք, ինչպես պետք է ավելի ամրացնենք մեր երկիրը, ինչպես պետք է առաջ գնանք։ Բայց խոսելով ձեզ հետ այսօր, ես խոսում եմ ոչ թե 20 տարեկան տղաների ու աղջիկների հետ, այլ խոսում եմ մարդկանց, որոնք հավանաբար 40 տարեկանի կամ ավելի փորձառություն ունեն կյանքի։ Այսինքն 1.5 ամսում դուք անցել եք 15-20 տարվա սեղմված ճանապարհ, հետևաբար շատ ավելի իմաստուն եք, շատ ավելի փորձառու գուցե, շատ ավելի տեսած մարդիկ եք, որ կարող եք ձեր անցած ճանապարհով կիսվել ուրիշների հետ։ Ձեզանից յուրաքանչյուրը ունի պատմություն։ Ես տեսնում ձեզանից շատերը ծանր վնասներ են կրել և մարմնական, և վստահ եմ, ինչպես Սրբազանը ասեց, հոգեկան, և ինչ որտեղ հոգեկան վերքերը բուժելը ավելի դժվար է լինում, քան թե նույնիսկ մարմնականը։ Թե հոգեկան վերքը միայն ձեր վերքը չի, նաև ձեր ընտանիքի անդամների վերքն է։ Բայց ուզում եմ ձեզ վստահեցնել, որպես մեկը, որը ոչ միայն Հանրապետության նախագահ, այլ երկար ճանապարհ է անցել և տեսել է նաև առաջին պատերազմը, կա կյանք պատերազմից հետո, կա կյանք նույնիսկ մահվանից հետո, և ձեր կյանքը առջևում է, դուք ընդամենը 20 տարեկան եք։ Եվ ես կարծում եմ, մեր բոլորի նպատակը մեկ է պետք է լինի, ամրացնել այս պետությունը, ինչ որտեղ նաև վերակառուցել այս պետությունը, վերականգնել այս պետությունը, վերականգնել և նյութական իմաստով, և բանակի իմաստով, և տնտեսության իմաստով, և գիտության, տեխնոլոգիայի, որտեղ դուք այն վկաներն էր, որ գիտեք, որ այսօրվա և վաղվա պատերազներում գիտությունը և տեխնոլոգիաներն են հաղթելու։ Եվ դուք այն մարդկանցից պետք է լինեք, որ մասնակիցը լինեք նոր Հայաստանի կառուցման։ Խոսելով ձեզ հետ, ձեր մասին, ես մտածում եմ նաև նրանց մասին, այն հազարավոր տղաների և նաև աղջիկների մասին, և տղամարդկանց և կանանց, որ այսօր մեզ հետ չեն։ Խնդրում եմ կանգնենք և լուր աղոթքով հիշենք մեր բոլոր կորցրած քույրերին, եղբայրներին և զավակներին։ Շնորհակալ եմ։
Որքան էլ դժվար է ձեր վիճակը, որքան էլ բազմապատիկ դժվար է այն ընտանիքների, մայրերի եւ հայրերի վիճակը, որ կորցրել են իրենց զավակներին, այսօր այս պատմությունը ցավոք սրտի չի ավարտվում, ունենք հայրտիներ, որոնք գերության մեջ են։ Եվ նրանց վերադարձը բացարձակ անհրաժեշտություն է։ Նրանցից յուրաքանչյուրը նույնիսկ մեկի կյանքի կյանքը հսկայական արժեք է։ Եվ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի կարողանանք վերադարձնել նրանց։ Ես որպես նախագահ անում եմ այն, ինչ որ կարող եմ, օգտագործելով նաև իմ անձնական կապերը, գրելով ընդհանուր միջև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Եվրոպական խորհրդի ղեկավարությանը, որ վերջերս գրեցի, Կարմիր խաչի ղեկավարությանը, միջազգային բոլորին։ Իհարկե լուծումը ցավոք սրտի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ձեռքերում չի, ոչ էլ Կարմիր խաչի, այլ վերջնական լուծումը սահմանից այն կողմ է, որտեղ կատարում է ամենամարդկային որոշումները, կենդանի մարդկանց պահելով որպես պատանդ, փոխանակելու համար ինչ-որ բանի հետ։ Սակայն մեր ձայնը բարձրացնել և Հանրապետության նախագահի կողմից միջազգային հանրությանը ճնշման տակ դնելը բացարձակ անհրաժեշտություն է։ Եվ ես հույս ունեմ և աղոթում եմ դրա համար, որ ի վերջո կհասնենք այն օրվան, որ տղաները և աղջիկները կվերադառնան։ Չեմ կարող այսօր նաև չհիշատակել այն ընտանիքների մասին, որոնց զավակները անհայտ կորած են, որոնք որ երջկիդեն ինչպեսի բախտի են արժանացել իրենց զավակները և ապրում են դժողքի և դրախտի սահմանի վրա։ Իմ մտքերը և աղոթքները և իմ աշխատանքը նաև նրանց հետ է, որպեսի որքան հնարավոր է շուտ պարզություն մտնի իրենց կյանքում։ Ուզում եմ, որպեսի իմ կողքին այս պահին կանգնի մի մարդ, որի նույնիսկ անունը չեմ ուզում տամ, որտեղ բոլորդ լավ ճանաչում եք։ Ճանաչում եք։ Պարոն փոխգնդապետը այն հենց մարդն է, որ իր կյանքով ապացուցել է, որ կա կյանք մահվանից հետո։ Եվ մենք իրար հետ հանդիպեցինք ոչ թե վերջերս, այլ որոշ ժամանակ առաջ, երբ որ ես ուրախությամբ և հպարտությամբ իրենց հետ կիսում էի հաղթանակի մեծ բերկրանքը, որտեղ մեր հայ զավակները փառքով վերադարձրել էին համաշխարհային օլիմպիական խաղերից մարդկանց, որոնք կյանքի ընթացքում այս կամ այն պատճառով ունեն դժվարություններ, մարմնական։ Եվ ես նայում եմ ձեզ, տղաներ, ձեր երկրորդ կյանքը նոր է սկսվում։ Ես ուզում եմ, որպեսզի ձեզանից յուրաքանչյուրը հավատա, և ոչ միայն հավատա, այլ այսօրվանից, երեկվանից կամ վաղվանից սկսված սկսի նոր կյանքը և պայքարի նոր հաղթանակների համար, որտեղ ձեր մեջ տեսնում եմ ապագա բժիշկները, իրավաբանները, քաղաքական գործիչները, ձեր առջև հսկայական կյանք է, կյանք և աշխարհը բաց է ձեր առջև, երբևիցե չփորձեք մասնակցել կամ նախաձեռնել մի բան, որը բաժանելու է ձեզ իրարից, մեկին մի անուն է դնելու, մեկին մյուս, մեկին մի գույն, մյուսին ուրիշ գույն, չունենք գույններ, ունենք երագույն։ Եվ ուզում եմ իմանաք, որ նաև նախագահի աշխատակազմը, մեր բոլոր գործընկերները այստեղ պատրաստ ենք ամեն ինչ անել, որպեսզի ձեզնից յուրաքանչյուրը իր տեղը գտնի այս կյանքում։ Ես ձեզնից յուրաքանչյուրի դեմքին տեսնում եմ կյանք արդեն ճանաչած եռանդուն երիտասարդ մարդու։ Հայրենիքի պաշտպանը ծրագիրը ոչ միայն նպատակ ունի մի ձեզ հավաքել միասին, այլ նաև կոնկրետ խնդիրներ լուծել։ Այսինքն մենք ունենք ծրագիր, որտեղ երիտասարդներին, որոնք ձեր ճանապարհն են անցել, սովորեցնում ենք նոր մասնագիտության։ Ես վստահ եմ, որ մեր առջև նոր հաղթանակներ են լինելու, ինչպես ասեցի։ Եվ մենք պատրաստ ենք ձեր հետ միասին աշխատել, և ձեզ բոլորիդ նախ և առաջ մաղթում եմ առողջություն, և մարմնական, և հոգևոր առողջություն։ Ձեզանից յուրաքանչյուրին մաղթում եմ, որպեսզի իր
երջանկությունը գտնի այս կյանքում, գտնի այդ մասնագիտությունը, որ սիրում է, հասնի մեծագույն հաջողությունների, դառնա չեմպիոններ եւ իհարկե շարունակի իր պայքարը եւ շարունակի ծառայել մեր մեծ հայրենիքին, որին դուք տվել եք ձեր ողջ ոգին, ձեր անձը եւ ձեր ընկերները տվել են իրենց կյանքը։ Մենք խոնարհվում ենք բոլորի հիշատակի առջև եւ ձեզնից յուրականչյուրի մաղթում ապագա հաղթանակներ, որովհետեւ իրենց հիշատակը կենթանի կմնա հավերժ միայն մեր ապագա հաղթանակներով, որոնց կերտողը դուք պետք է լինեք։ Շնորհակալ եմ։Այս միջոցառումը շատ կարևոր է, որովհետև մեր տղաների շատ է պետք շփվել, մեկը մյուսին ավելի լավ ճանաչել, իրենք իրենց ցավով մեկը մյուսի հետ կիսվեն, որովհետև հոգեբանական աջակցությունը շատ կարևոր նշանակություն ունի մեր տղաների մոտ, որովհետև նրանք դեռ երիտասարդ են, չնայած վստահ եմ, որ բոլորը հոգով շատ ամուր տղաներ են, եւ մեկս մյուսին ճանաչելով, մեր փորձով կիսվելով ավելի օգտակար կլինենք եւ ավելի նպատակային կլինի, ավելի շուտ դուրս կգան այդ ապրումներից եւ ավելի շուտ կվերադառնան իրենց առօրյա կյանքին։ Պարոն նախագահ, մեր միշտ վիրավոր տղաներին նմանատիպ միջոցառումներին աջակցում է, նմանատիպ միջոցառումները իրականացնում է, որովհետեւ ուզում է ավելի շուտ տղաները ոտքի կանգնեն, ավելի շուտ այդ մարտական ոգին վերադառնա, եւ հաճախ են նմանատիպ միջոցառումներ անցկացնում, որը շատ կարեւորում է։ Բոլորս ենք հասկանում, որ պատերազմը իր հետևից բերում է բավականաչափ հոգեբանական խնդիրներ, եւ բնականաբար դրանք էլ ավելի են խստանում, երբ որ խոսքը գնում է ֆիզիկական վիրավորման, քրոնիկ վիճակի մասին, ֆիզիկական, բնականաբար ստեղ գործոններ շատանում են։ Այս միջոցառման գլխավոր նպատակներից մեկը հենց կայանում է նրանում, որպեսզի մի կողմից ուշադրությունը ուշադրության արժանացնենք զինծառայողների խնդիրներին, թե ֆիզիկական եւ առաջին հերթին հոգեբանական, մյուս կողմից որպեսի փորձենք ավելի անմիջական դարձնենք կոնտակտը իրեր միջև եւ նաեւ մասնագետների հետ։ Փորձը ցույց է տալիս արդեն, որ բավականաչափ շատ զինծառայողներ ունենում են բավական մեծ հոգեբանական խնդիրներ, սակայն բոլորը չէ, որ կարողանում են հաղթահարել այդ բարիերը, դիմելու, օգնություն հայցելու եւ ավելի շատ ներփակվում են, ինչը էլ ավելի է վատթարացնում հոգեվիճակը։ Նման միջոցառումները եւ մասնավորապես այս միջոցառումը ես շատ հուսով եմ, որ կլինի որոշակի սառույցը կոտրող միջոցառում, որը թույլ կտա տեսնել մարդկանց, որ իրական այն, ինչ որ իրենց հետ կատարվում է, արտասովոր չէ եւ կարելի է դա շտկել, կարելի է այդտեղ որոշակի աջակցություն ցույց տալով ավելի հեշտացնել այն ճանապարհը, որ իրենք անցնում են, եւ որ հոգեբանները իրենք ուղղակի մարդիկ են, ովքեր պատրաստ են այդ աջակցությունը իրականացնել։ Կարծում եմ այս երկու կարևոր կետերն են, որոնք որ խորհրդանշում են այսպիսի միջոցառումները, եւ վստահ եմ նրանում, որ եթե զինծառայողները, վիրավոր զինծառայողները փորձ կատարեն մոտենալու դեպի աջակցություն, ապա իրենց վերականգնումը կլինի շատ ավելի արդյունավետ, ինչին մենք կնպաստենք մեր ներածին չափով։ Զարթոնք միջոցառումը ծնվել է հոգեբանական աջակցություն նախագծի շրջանակներում, եւ այն իրականացնելու համար շնորհակալություն եմ հայտնում նախագահի աշխատակազմին, մեծարգո նախագահ Արմեն Սարգսյանին եւ Հայրենիքի պաշտպան ծրագրին, որ կարողացել են մեզ հետ համատեղ իրենց ներդրումների եւ ժամանակի եւ նաեւ աջակցության միջոցով իրականացնել այս միջոցառումը։ Միջոցառման նպատակը եղել է հենց ի սկզբանե հոգեբանական աջակցության ապահովումը, նաեւ ուսման եւ աշխատանքի
աշխատանքի հետ կապված հարցերի մեջ աջակցության ցուցաբերումը։ Ինչով է դա պայմանավորված եղել, մենք կարևորում ենք իհարկե ֆիզիկական առողջությունը, սակայն ցանկացած ֆիզիկական առողջության հիմքում կա մարդ, որ ունի հոգի, եւ չի կարելի անտեսել իր հոգին եւ շնչի մարմնի հետ միասնական առողջությունը։ Այսինքն այստեղ շատ կարեւոր է հոգեբանական վերականգնումը։ Եվ ես որպես Զարթոնք միջոցառման տնորեն եւ հոգեբանական աջակցություն նախագծի տնորեն դիմել եմ նախագահ աշխատակազմին եւ Մեծարգո նախագահ Արմեն Սարգսյանին ու Հայրենիքի պաշտպան ծրագրին, հենց այդ նպատակով, որ կարողանանք համատեղելով մեր ջանքը, մեր նպատակը, մեր երանդը եւ արդեն մասնագիտացված ամբողջ աջակցություն համատեղելով կարողանանք այս միջոցառումը իրագործել։ Ուզում եմ անպայման նշեմ բոլոր նրանց համար, ովքեր որ առաջին միջոցառումը ընդգրկված չեն եղել, որ այս միջոցառումը նպատակ ունի լինել շարք, քանի որ մենք այստեղ հրավիրել ենք պրոթեզավորում ստացած, սալյակավոր, վիրավորում ստացած եւ իհարկե ֆիզիկապես առողջ, բայց հոգեբանական հարցեր ունեցող զինծառայողներին եւ իրենց հարազատներին։ Պարզ է, որ Հայաստանում իրենք շատ են եւ մենք այստեղ հրավիրել ենք սահմանափակ, և մենք այստեղ հրավիրել ենք սահմանափակ թվով զինծառայողների եւ հարազատների, եւ այդ պատճառով այս միջոցառումը ունի նպատակ, որ դառնա շարք, շարունակական շարք։ Հայրենիքի պաշտպան ծրագրի նպատակ, ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ հիմա, դա հստակ առարկայական մոտեցում ցուցաբերելն է զինվորներին եւ հաշվանդամ դարձած զինվորներին, ինչպես մասնակիտության, այնպես էլ առողջական նաեւ հարցերով մեր ամբողջ հնարավորությունները, նախագահի աշխատակազմի եւ ռեսուրսները մենք պատրաստ ենք ծառայեցնել մեր հնարավորությունների սահմաններում, փորձելով փոքրինչ հետեւացնել նրանց արդեն իսկ առաջացած խնդիրները։ Oh, sleep.